Կարկանդակից զրկված մարդիկ զբաղվում են ընտրություններով, ընտրությունները կազմակերպելով, այդպես չէ, բավական լուրջ պլանավորվում է ընտրությունը նախորոք տարիների ընթացքում, այսինքն ձևավորվում են ապագա ընտրությունների կարգը, ցանկը, պատգամավորի թեկնածուները և ընդհանրապես կոնցեպցիան երկրի զարգացման։ Մարդիկ կան, որ դրանով զբաղվում են և լավ վարձատրվում են, դրանք էլ բավական աշխույժ գրիբաեդովներ, չեխովներ, ես չգիտեմ ինչ օրը նաև, Կրիչկովներ, Անդրոպովներ, Ձերժինսկիներ, այդպիսի ակումբներ կան, դրանց մարդիկ են, նրանք զբաղվում են դրանով, ու հատուկ ինչու հիմա, ես ասեմ ինչու անցա այս կազմակերպություններ և չանցա մյուս կազմակերպությունները։ Ուրեմն այդ նախնական աշխատի ինստիտուտների նախնական աշխատանքները մենք կարող ենք անվանել զտիչներ, ֆիլտրեր։ Այսինքն Հայաստանի իշխանության ձևավորման համար հատուկ զտիչներ են սարքված, որոնց միջով իշխանության հավակնող Հայաստանի քաղաքացիները պետք է անցնեն։ Ուրեմն այդ զտիչների միջով չկարողացան անցնել նրանք, ովքեր որ դուրս մնացին կամ էլ շատ քիչ, օրինակ ազատ դեմոկրատները չէին կարող այդ զտիչի միջով անցնել, որտեղ դրա համար նախ և առաջ անհրաժեշտ էր մեծ քանակությամբ դրամ, փող, ազատ դեմոկրատները այդ փողը չունեին, կամ ասենք օրոն, այդ քանակությամբ փող մենք չունեինք, տեսեք մի խոչընդոտ, այդ խոչընդոտը մենք չէինք կարող հաղթահարել, որտեղ նախորոք փողի աղբյուրները, որտեղից որ գումարը պետք է հոսեր այդ կազմակերպությունների ֆոնդը, նրանց ֆոնդերը փակված էին, ցամաքել էին նրանց աղբյուրները, մեկ, ռեսուրսներ չկային, հաջորդը ադմինիստրատիվ ռեսուրսն է, այսինքն իշխանությունը, ովքեր որ իշխանություն ունեն, նրանք ոչ թե իրենք էին ընտրում, այլ նրանք ունեին հատուկ հրահանգներ, օրինակ այսքան տոկոսով այս մարզը պետք է աջակցի այս ուժին, այն մարզը, այն ուժին, այս մարզպետը նրան, այս նախարարը, այն միսին, այս գործարարը, սրանց պետք է աջակցի, այսպիսի մի մեծ համակարգ է զտիչների։ Հիմա ես կարծում եմ, որ բացի հանրապետական կուսակցությունից, որի զտիչը շատ մեծ էր, այնտեղից ով ինչ կան, ով շատ փող ուներ, ով ընդհանրապես կասկածելի կենսագրություն ուներ, այդ կենսագրությունը մեր համար է կասկածելի, իրենց համար ապացուցված քրեոլիգարխի կենսագրություն ունի, կամ կալաբրացիանիստ է, ակնհայտ ապացուցված է, որ նա կալաբրացիանիստ է, ուրեմն նրանք անցան, նրանք արդեն հայկական վերածնունդի, դա կարծում եմ, որ զոհն էր, հայկական վերածնունդը զոհվեց, զոհները և ընդդիմության կողմից նա խոցվեց և իշխանության կողմից խոցվեց, մենաց մենակ հայկական վերածնունդը, դա էլ հետաքրքիր է, ընդհանրապես հետաքրքիր է, երբ թվում է, թե խաղի կանոնները չխախտող ուժ է, նա պետք է անցողիկ լինի, նա պետք է պաշտպանված լինի, բայց լքեց իշխանությունը հայկական վերածնունդին, ընդդիմությունը նույնպես լքեց, այսինքն նա թողեցին մենակ, գիտեք ինչ, գրեթե բոլոր նախկին ազատամարտիկները բացառությամբ մրազմատիկները կան, գիտեք չէ, մրազմատիկ մարդիկ կան և ազատամարտիկների մեջ, և մանկավարժների, և կարպիտագործների, և բամբակագործների մեջ կան մրազմատիկներ, այսինքն ոչ ադեկվատ, ոչ համարժեք քաղաքացիներ, դրանք բոլորները ինչ-որ իմաստով կողմ էին իշխանապուխության, որովհետև ազատամարտիկները շատ հետաքրքիր արյան խումբ ունեն, դա շատ հետաքրքիր է, մեր ժողովրդի համար դա շատ կարևոր խումբ է մարդկանց, նրանք անհրաժեշտության դեպքում անձնազոհների մի խումբ է, շատ բարդ բնավորությունով, նրանք պատերազմից հետո անպայման հատուկ ուշադրության են հարժանի, և քանի որ մեր հասարակությունը հատուկ ուշադրությունը դարձնում մենք մի բառով ասեմ օֆշորականների վրա, այսինքն այսօրվա հերոսը օֆշորականն է, այդպիսի բառ օգտագործենք, հա, որովհետև մեծ հարուստները իրենց ունեցված կթաքցնում են օֆշորներում, հիմա պատկերացեք ազատամարտիկները լքված են,
հայրենասերները անձնազով մարդիկ լքված են, նրանք բոլորը համակրում էին իրենց ընկերներին, ազատամարտիկների միությանը, հատուկ գնդի միությանը, կարմիր բերետների միությանը։ Ժողովրդի արձագանքը Սամվել Բաբայանի նկատմամբ ճոկատում Սերան Մանյանի խմբում, որովի այսպես ասենք, խմբում շատ ազատամարտիկներ կային, և Սամվել Բաբայանը բնական այդ ազատամարտիկներից, Ղարաբաղյան պատերազմի Ղարաբաղի հերոս, հասկանալով, որ պետք է նրանց հետ իր մարտական ընկերների հետ։ Եթե դուք հիշում եք Սերան Օմանյանի սկզբնական հայտարարությունները, քաղաքական հայտարարությունները, սկսում էին արգելի մարտական ընկերներ։ Նա պետք է իհարկե եկել 37 տարի Սերան Օմանյանը ծառայել է բանակում։ Նա առանց իր մարտական ընկերների չէր տեսնում իր քաղաքական պայքարը, դրա հրավիրում էր իր մարտական ընկերներին, և Սամվել Բաբայանը արձագանքեց, ինչպես նաև օրինակ ես արձագանքեցի, և մենք միացանք Սերան Օմանյանին։ Եվ ինչ պատահեց։ Ան պատահեց, որ հարկավոր էր օրոյին թույլ չտալ, որպեսզի ինքը այդ զտիչը խախտի, այդ զտիչը ջարդել էր օրոն և անցնում էր իշխանության, օրոն հաղթահարում էր այն ընդունելությունը, որ օրոն գտավ Հայաստանի գյուղական վայրերում, օրինակ, դա անակնկալ էր և մեզ համար, և իշխանության համար։ Իշխանությունը դրա դեմը փակեց ռեպրեսիաներով, այդ թվում և Սամվել Բաբայանին ազատ